Բարի երեկո, ժամը 18-ի թողարկման Ազատություն TV-ն է եթերում։ Այսօր երիտասարդ վարակակիր է մահացել 27-ամյա պացիենտը խրոնիկ հիվանդությամբ մոտ 1 ամիս հիվանդանոցում էր, կորոնավիրուսը կտրուկ վատթարացրել է կնոջ վիճակը։ Վարակակիրների աճը շարունակվում է 80-ից ավելի դեպք միայն այսօր արդեն ապաքինվել է մոտ 45%-ը, մահացել է 1,5%-ը։ Կորոնավիրուսի հետևանքով 27-ամյա կին է մահացել։ Սա համավարակից մահվան 33-րդ դեպքն է Հայաստանում, հաղորդում է Առողջապահության նախարարությունը։ Մինչ օրս մահացած քաղաքացիների տարիքը բարձր է եղել 40-ից։ 27-ամյա պացիենտը ունեցել է բնածին ծանր քրոնիկական հիվանդություններ, 1 ամիս գտնվել է հիվանդանոցում բժիշկների կողմության տակ, վիճակը գնահատել են ծայրահեղ ծանր, ցավոք կորոնավիրուսային հիվանդությունը կտրուկ վատթարացրել է նրա վիճակը, առողջական վիճակը եւ նրա կյանքը չի հաջողվել փրկել։ Նախորդ 1 օրում կորոնավիրուսի 82 նոր դեպք է հաստատվել, առողջացածները 48-ն են, կատարվել է 1052 հետազոտություն։ Այսպիսով վիրուսի բռնկման պահից վարակակիրների ընդհանուր թիվը 2148 է, որոնցից 977-ն արդեն ապաքինվել է, այս պահին բուժում են ստանում 1136-ը։ Ընդհանուր առմամբ կատարվել է 22177 թեստավորում։ Առողջապահության փոխնախարար Լենան Անուշյանն այսօր հայտարարեց, փորձում են ավելացնել թեստավորման ենթակա խմբերը։ Բոլոր այն ռիսկային խմբերը, որոնք որ հնարավոր է ունենան կորոնավիրուսային հիվանդության, արդեն ներառվել են, օրինակ բուժաշխատողները տեստավորման ենթակա խմբերում, օրինակ պնևմոնիաներ ունեցող, թոքաբորբեր ունեցող պացիենտները եւ այլն, եւ ի շնորհիվ նրան, որ լաբորատոր ցանցը նույնպես ընդլայնվել է, մենք այսօր հնարավորություն ունենք օրական կատարել մոտ 1000 տեստավորում մեր բնակիչների շրջանում։ Շարունակվում են իհարկե աշխատանքները դրական դեպքերի մեկուսացման ուղղությամբ, որովհետև սա կարևոր մի ուղղություն է, որպեսզի վարակի հետագա կանխարգելումը իրականացվի եւ վարակը չտարածվի, այդ մեծ ռիսկայնությունը տարածման բնակչության շրջանով նվազի եւ իհարկե իրականացում են բուժման աշխատանքներ։ Մենք շարունակում ենք աշխատանքներ նաեւ համագործակցություն այլ երկրների հետ, միջազգային կազմակերպությունների հետ, որպեսզի կարողանանք այն բոլոր նորությունները, գիտական հայտնագործությունները եւ նոր գիտելիքները օգտագործել նաեւ Հայաստանում, փրկելու ավելի շատ կյանքեր մեր երկրում։ Կորոնավիրուսի դեպքերի թվի աճի ռեկորդային բարձր ցուցանիշ 134 նոր դեպք արձանագրվեց ապրիլի 29-ին։ Հաստատվել է, որ կորոնավիրուսով վարակվել են նաեւ Էրեբունի բժշկական ու Մարալիկի առողջության կենտրոնների բուժանձնակազմից ոմանք։ Էրեբունի բժշկական կենտրոնի հանրային կապերի պատասխանատու Շուշան Հունանյանն ազատության հետ զրույցում թիվ չնշեց, թե բուժանձնակազմից քանիսն են վարակված, իսկ Մարալիկի առողջության կենտրոնի անձնակազմից 22-ն են վարակված։ Առողջապահության նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանն ասաց, առաջիկայում կտեղեկացնեն, թե այս ընթացքում բուժաշխատողներից քանիսի մոտ է հաստատվել կորոնավիրուսային հիվանդություն։ Առաջիկայում մենք տոկոսային առումով վիճակագրություն ենք ունենալու, թե դեպքերի քանի տոկոսն են բուժաշխատողներ։ Մամուլում այս օրերին լուրեր տարածվեցին նաև, որ Էրեբունի հիվանդանոցում դիալիզ ստացող հիվանդից թե բժիշկներն են վարակվել եւ թե դիալիզ ստացող 20 հիվանդ։ Այս տեղեկությունը սակայն ազատությանը չմեկնաբանեցին ոչ առողջապահության նախարարությունից եւ ոչ էլ Էրեբունի բժշկական կենտրոնից։ Լեռնային Ղարաբաղում կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված նոր դեպքեր չկան։ Մինչ այս պահը եղել է 8 դեպք, 5-ը բուժվել են, 6-ը մեկուսացված են, ընդհանուր թեստավորվածները 287-ն են։ Մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Այս ֆոնին մայիսի 4-ից կվերածվի տեղաշարժի արգելքը, կբացվեն բացօթյա սրճարանները, ռեստորանները, գեղեցկության սրահները, տրանսպորտը չի գործի։ Թույլ տվեք ներկայացնել այն նոր փոփոխությունների փաթեթը, որը ուժի մեջ կմտնի սույն թվականի մայիսի 4-ից։ Մասնավորապես իրականացված աշխատանքների արդյունքում որոշում է կայացվելու, որ հանվելու է ազատ տեղաշարժի սահմանափակումները, այսինքն բոլոր քաղաքացիները Հայաստանի Հանրապետության տարածքում իրավունք ունենան ազատ տեղաշարժվել։ Միևնույն ժամանակ պահպանվելու է հանրային տրանսպորտի արգելքը։ Հանրային տրանսպորտի արգելքի արգելքը մնում է այն պատճառով, որ քանի որ գործում է եւ կա որոշակի ռիսկային մոտեցումներ համավարակի տարածման հետ կապված,
Միևնույն ժամանակ կուզենամ նշեմ, որ այս ամբողջ նոր փաթեթի շրջանակում, երբ որ լույս տեսնի որոշումը, կտեսնեք, որ գրեթե բոլոր սահմանափակումները հանվում են, մնում են որոշ սահմանափակումներ տնտեսական գործունեության տեսակների վերաբերյալ։ Մասնավորապես այդ սահմանափակումները վերաբերվելու են մանրածախ առևտրի եւ մեծածախ առևտրին, սահմանափակումների տեսանկյունից կարելի է ասել, որ գրեթե չեն լինելու սահմանափակումներ մանրածախ եւ մեծածախ առևտրում, միայն պահպանվելու է սահմանափակումը առևտրի իրականացման վայրերում, այսինքն մոլերը, հանրախանութները բոլորը փակ են լինելու, միայն իրենց տարածքում գործող օրինակ սննդի խանութները, պարենային խանութները եւ դեղատները, ինչպես նաեւ գյուղատնտեսական արտադրատեսակների մասով շուկաները կգործեն։ Կուզեմ նշել, որ բացվելու է մշակող արդյունաբերությունը բոլոր գործունեության տեսակներով, այսինքն Թեև տեղաշարժի սահմանափակումը երկուշաբթի է վերացվելու, վերջին օրերին հատկապես փողոցները մարդաշատ են, ոստիկանական վերահսկողություն գրեթե չկա։ Հաճախ հնչում է դավադրապաշտական թեզը վիրուս չկա։ Սովորական։ Ձանձրալի չի տանը։ Ձանձրալի է։ Ընկերներին կարոտում ես։ Շատ։ Իսկ հիմա այգի ես եկել ընկերներիդ հանդիպելու։ Այո, եւ շփվելու։ Իսկ ես կարանտինի օրերին հաճախ էի հանդիպում, թե նույնիսկ իրար ստիպված եք եղել չտեսնել։ Ոչինչ։ Ընկերներին են կարոտում եւ տանը բան չկա անելու։ Իսկ զբոսայգի հաճախ ես գալիս։ Զբոսայգի չէ, բայց մեր բակերում իջնում եմ, խաղում եմ։ Դուք հաճախ եք գալիս զբոսայգի բալիկի հետ։ Ոչ։ Երեկվանից։ Երեկվանից սկսել եք, մինչև այդ անդադ տանն եք։ Այո։ Իսկ ինչի հենց երեկվանից։ Եսի մեղ կայրախեն նախ, հետո արևա, խիտունը մնա։ Եղանակը որ լավացա, որոշեցիք դուք գալ։ Իսկ մինչև այդ եղանակներ պատճառը թե կարանտինը։ Չէ, եղանակը երևի ավելի շատ։ Դուք ինչպես եք անցկացրել վերջին 1.5 ամիսը, տանն եք եղել հիմնականում թե դրսում։ Այո, տանն եմ եղել հենց երեխաներիս հետ միասին, սակայն ինչ վերաբերում է կարանտինին, ասեմ, որ ինքս ես չեմ հավատում, վարակ կոչվածին, այսինքն ես չեմ հավատում։ Այսինքն մտածում եք, որ չեք վարակվի։ Ոչ թե չեմ վարակվի, այլ հենց մտածում եմ, որ ինքը չկա, ու այո, հենց ես չեմ վարակվի։ Իսկ ինքը չկա, թե քանի որ դուք առողջ եք, դուք չեք վարակվի։ Չէ, ես հավատում եմ, որ հենց չկա, գոյություն չունի այս վարակը։ Այդ դեպքում 1.5 ամիս ինչու տանը մնացիք ուղղակի։ Ուղղակի, քանի որ բոլոր վայրերը փակ էր, տեղ չկար գնալու, զուտ դրա համար։ Մեր միայն գալու տեղը այստեղ է, մեր այգին, ու վերջ։ Հիմնական տանն եք եղել, դուրս եք։ Այո, տանն ենք եղել։ Իսկ զբոսայգի հաճախ եք եկել։ Ոչ այդքան։ Նոր եք սկսել գալ։ Իսկ ինչու, որովհետև արդեն թույլատրում են զբոսնելը, թե եղանակն է լավ, ինչ պատճառով։ Արդեն թույլատրում են։ Իսկ դուք կարանտինի կանոնները փաստորեն խստորեն պահել եք։ Այո։ Իսկ հիմա տեսեք, այստեղ բավականին շատ մարդ կա, մտավախություն չունեք, որ կարող եք վարակվել։ Արդեն չէ։ Ինչու։ Ես արդեն ոնց որ անցել է այդ կրիտիկական պահելը։ Ամենայն դեպս բայց զգուշություն պահպանում ենք, էլի հեռավորությունը բան ամեն ինչ պահում ենք, նորմալ է։ Կրճատ աշխատանքային ժամով աշխատել եմ, փոքրիկին պահել եմ, փորձել եմ հնարավորինս շատ պահել տանը, այդպես։ Իսկ դուրս եկել եք զբոսանքների։ Հա, դուրս եկել ենք 10 օրը մեկ, ուղղակի դուրս ենք եկել առանց որևէ մեկի հետ շփվելու, ես ու իմ փոքրիկը ուղղակի ման ենք եկել։ Հիմա էլ եք երեխային։ Այո։ Իսկ հիմա տեսեք, կառավարությունը աստիճանաբար բացելու է։ Ահա։ Ու ավելի վտանգավոր է դառնալը գնալով։ Ինչ եք կարծում, դուք կշարունակեք պահպանել կարանտինը, թե չէ։ Անպայման, ավելի խիստ ենք պահպանելու, շփումը ավելի ենք կրճատելու։ Որտեղ կարծում Իհարկե, կարծում եմ, որ կտարածվի։ Այլ թեմաներ այս րոպեներին դատարանը քննում է ֆինանսների նախկին նախարար այժմ կալանավորված Գագիկ Խաչատրյանի որդուն կալանավորելու միջնորդությունը։ Մեծահարուստ ընտանիքը հեղափոխությունից հետո իրավապահների ուշադրության կենտրոնում են Խաչատրյանները չթաքցնելով, որ հոր պաշտոնը համատեղել են բիզնեսներով, հիմա ասում են ճնշումների են ենթարկվում։
Այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանը կքննի պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի որդուն գործարար Գուրգեն Խաչատրյանին կալանավորելու մասին ազգային անվտանգության ծառայության միջնորդությունը։ 3 փաստաբանական խումբը հայտարարություն էր տարածել, ըստ որի Գուրգեն Խաչատրյանի մեղադրանքը փոփոխվել է եւ ավելացվել է նոր, ըստ փաստաբանների որևէ քննադատության չդիմացող դրվագով։ Ըստ նոր մեղադրանքի Գուրգեն Խաչատրյանը աջակցել է կաշառք ստանալուն։ Խոսքն ըստ մամուլի մեծահարուստ պատգամավոր Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող Multigroup կոնցեռնի գլխավոր տնօրեն Սեթրակ Արուստամյանի մասին է։ Արուստամյանն ապրիլի 25-ին 2 ամսով կալանավորվեց կաշառք տալու եւ փողերի լվացման մեղադրանքով։ Նրա գործը եւս քննում է ազգային անվտանգության ծառայությունը։ Գուրգեն Խաչատրյանի փաստաբան Ամրամ Մակինյանն ազատության այդ զրույցում չմանրամասնեց, թե կոնկրետ ինչ մեղադրանքի մասին է խոսքը, պնդեց միայն, որ Խաչատրյանի ընտանիքը ենթարկվում է ճնշման։ Վերջին շրջանում տեղի ունեցած եւ շարունակող իրադարձությունների ֆոնին այն մեղադրանքը, որ լրացվել է պարոն Գուրգեն Խաչատրյանի մասով, իր իրավական հիմնավորվածության մասով ասպեկտով, այսպես ասած, աննախադեպ է կարելի ասել Հայաստանի Հանրապետությունում այն իմաստով, որ արդեն իսկ վարկածի շեմից ցածր հաստական տվյալ չասեմ, վարկածի շեմից ցածր գնացող իրադարձությունների մակարդակում դառնում է որպես մեղադրանք ներգրավելու մասին որոշում։ Սա ոչ այլ ինչ է, այն ճնշումը, որ իրականացվել է Խաչատրյանների ընտանիքի վրա ու շարունակվում է իրականացնել, սա ահագնացող ճնշում։ Ոչ Գուրգեն Խաչատրյանի, այլ ընդհանրապես Խաչատրյանների ընտանիքի նկատմամբ իրականացվող այս աննախադեպ անօրինական գործողությունները, որոնց մենք շատ մոտ ապագայում հատ առ հատ կանդրադառնանք։ Հիշեցնեմ, Սեթրակ Արուստամյանի մեղադրանքը 2011 թվականին կատարված գործողությունների մասին է։ Օրերս ԱԱԾ-ն հայտարարել էր, որ ՊԵԿ մի շարք բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից պաշտոնյական լիազորությունները չարաշահելու դեպքերի առթիվ հարուցված քրեական գործի շրջանակներում մի շարք տնտեսվարող սուբյեկտներ, այդ թվում Հայաստանի խոշոր հարկատուների ցանկում ընդգրկված կոնցեռնի գլխավոր տնօրենը, ՊԵԿ նախագահին, այնուհետև ֆինանսների նախարարի պաշտոնը զբաղեցրած անձին, վերջինիս որդիների միջոցով տվել է առանձնապես խոշոր չափերով 22 միլիոն 401 հազար դոլարի կաշառք։ Նկատենք, հենց Գագիկ Խաչատրյանն է զբաղեցրել ՊԵԿ նախագահի, այնուհետև ֆինանսների նախարարի պաշտոնը։ Կապի հայաստանյան խոշորագույն օպերատորների Դյուքոմի հիմնական սեփականատերերից մեկը հանդիսացող Գուրգեն Խաչատրյանի փաստաբանները 3 տարածած հայտարարությունում գրում են, որ գործի նյութերից եւ պարզաբանումներից հստակ երևում է, որ մեղադրանքում նշված գումարը փոխառություն է, փոխառության պայմանագիրը դեռ գործում է եւ պետք է վերադարձվի ժամկետի ավարտին։ Փաստաբանները մեղադրանքը որակում են պետության կողմից ազատ տնտեսական գործունեության եւ մարդու անձնական կյանքի կոպիտ միջամտություն։ Գուրգեն Խաչատրյանն ավելի վաղ հայտարարել էր, թե բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով պահանջ է դրվել վաճառել Յուքոմը։ Նա չէր նշել, թե մասնավորապես ովքեր են իր արչեւ նման պահանջ դրել։ Այս հայտարարությանն արձագանքել էր վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը, նա իր Facebook-յան էջում գրել էր, թե ՊԵԿ նախկին նախագահի ընտանիքն ամենատարբեր առիթներով Հայաստանյան տարբեր պաշտոնյաների հետ իրենց նախաձեռնությամբ ունեցած շփումների ընթացքում պատրաստակամություն են հայտնել վերադարձնել թալանածն ու վերականգնել պետությանը պատճառված վնասը։ Գևորգյանը գրել էր նաև, որ կառավարությունը տեղեկություններ ունի, որ Յուքոմ ընկերությունում կոռուպցիոն ծագման փայաբաժին ունի նաև Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը եւ Խաչատրյանների դե յուրե փայաբաժնի մի մասի սեփականատերը հենց Միքայել Մինասյանն է։ Այս հայտարարություններին 3 ազգային ժողովում գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն անդրադարձավ։ Այդ տնտեսական գործունեությունը հաճախ իրականացվել է շուրջ 100 ֆորմալ առումով սուբյեկտների կողմից։ Եվ ձեռք են բերվել որոշակի օպերատիվ տեղեկություններ, ինչպես արդեն նշեցի, նաև որոշակի փաստական տվյալների վերլուծություն, վկայում է այդ ամբողջ գործունեությունը որոշակի 1-2 կենտրոններից ղեկավարված լինելու, որովհետև սխեման այնպիսին է, ու նախնական եմ սրանք այս ամեն ինչը ասում, որ բնականաբար այդ գործունեության հատկապես արտոնյալ հատվածը այլ կերպ կան կազմակերպված եղանակով չէր կարող իրականացվել։ Հարյուրավոր ընկերությունների տնտեսական գործունեությունը, դրանց գործունեության գումարային շարժերը, ըստ էության նաև առերևույթ վկայում են, որ կազմակերպվել է այնպիսի եղանակով, որպեսզի երբևէ մի օր դրա բացահայտման համար լրջագույն խոչընդոտներ ստեղծվեն։ Յուքոմի հիմնական սեփականատերերի հայրը, ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանն այժմ կալանավորված է, մեղադրվում է պաշտոնյական դիրքի չարաշահման եւ առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու մեջ։ Այսօր աշխատանքի օրն է, ամբողջ աշխարհն այն նշում է համատարած գործազրկությամբ կորոնավիրուսը կատվածահար է արել տնտեսությունը։ Աշխատանքի եւ աշխատավորների միջազգային օրվա արդիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կոչ է արել հայաստանյան բոլոր աշխատողներին գործատուներից պահանջել գրանցել իրենց աշխատատեղերը եւ աջակցել կառավարությանն իրենց իսկ աշխատանքային իրավունքները պաշտպանելու հարցում։
Հայաստանում այսօր նշում են աշխատանքի օրը, աշխարհի բազմաթիվ այլ երկրներում աշխատավորների միջազգային օրը։ Մեր հակաճգնաժամային ծրագրերն ուղղված են առաջին հերթին այն մարդկանց եւ ընկերություններին, ովքեր աշխատել են Հայաստանի Հանրապետության աշխատանքային հարկային օրենսդրության ճշգրիտ պահպանմամբ։ Սրանով մենք ոչ միայն մեր գնահատանքի տուրքը մատուցեցինք այդպես աշխատող մարդկանց, այլև օգտվեցինք այն պատեհությունից, որ գրանցված աշխատողին շատ ավելի հեշտ է նույնականացնել, հասցեավորել այն պարագայում, երբ նա ճգնաժամի պայմաններում կորցնում է աշխատանքը եւ աջակցության կարիք ունի։ Գրանցված աշխատանք ունենալը աշխատանքային իրավունքների պաշտպանության կարևոր երաշխիք է, նշել է Փաշինյանը։ Ազգային ժողովում իշխող Իմ քայլը խմբակցության падգամավոր, առողջապահության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Հերիկնաս Տիգրանյանի խոսքով Հայաստանում այսօր չկա պետական հսկողություն աշխատանքի իրավունքի նկատմամբ։ Հիշեցրեց, աշխատանքի պետական տեսչությունը փակվեց 2013-ին, իսկ ներկայում գործող առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինն իրականացնում է աշխատանքի իրավունքի պաշտպանության մասնակի հսկողություն։ Օրինակ աշխատանքի անվտանգ պայմաններ կամ հղի կանանց աշխատանքի իրավունքի պաշտպանություն։ Մնացած հարցերում աշխատողը կարող է իր իրավունքը պաշտպանել միայն դատական կարգով։ Այսօր աշխատանքային իրավունքը ամենաչպաշտպանված, թերևս ամենախոցելի եւ երերուն իրավունքն է այն առումով, որ բոլոր մնացած իրավունքների խախտումը կամ իրավունքների ամրագրումը գալիս հանգում է հենց աշխատանքային իրավունքի։ Աշխատանքային մեր իրավունքները վտանգվում են հնարավոր, ասենք, քաղաքական հայացքների առումով կամ տարիներ շարունակ մենք տեսել ենք, որ աշխատանքից ազատումը դարձել է որպես պատժամիջոց կամ այլախոհության կամ հասարակական քաղաքական ակտիվության։ Ըստ Տիգրանյանի անցած տարվա վերջում աշխատանքային օրենսգրքում արված փոփոխությունների արդյունքում առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի համար 2021 թվականի հուլիսի 1-ից վերականգնվելու է աշխատանքային օրենսդրության ամբողջական վերահսկողության գործառույթը։ Երևանի փողոցներում մարդիկ տարակարծիք էին, արդյոք Հայաստանում պաշտպանված են աշխատողների իրավունքները։ Կամ աշխատանքներ, որոնք գրանցված չեն աշխատողներ, աշխատացնում են իրենց պետերը աշխատացնում են շաբաթ օրերը, կիրակ օրերը ավելի շատ երկար ու չեն վճարում դրա համար։ Կարծում եմ, այո։ Դուք։ Ես նույնպես։ Ինչու եք այդպես կարծում։ Նոր իրականության մեջ կարծում եմ, որ պաշտպանված են։ Աշխատող մարդկանց իրավունքները Հայաստանում պաշտպանված են, թե իմ կարծիքով ոչ։ Եթե պաշտպանված եղնեին, այս վիրուսի դրության օրոք մարդկանց աշխատավարձները, քանի որ տունն են գտնում, պահպանված կլինեին ինչ-որ չափով գոնե։ Ու իմ կարծիքով պետության կողմից, որովհետև պետությունն է հայտարարել արտակարգ դրությունը։ Գիտեք ինչն է խնդիրը, որ աշխատատեղերը շատ քիչ է։ Մարդիկ, այսինքն այն կառույցները, որոնք որ աշխատատեղեր են ներգրավում, ավելի շատ իրանք են որոշում աշխատակիցը ոնց լինի։ Չես ուզում քիչ աշխատավարձը դուրս արի ուրիշ մարդ կաշխատի։ Կորոնավիրուսի դեմ դեղամիջոցի փորձարկումների արդյունքները դրական են, համենայն դեպս ամերիկացի մասնագետները լավատես են, որ այն կզսպի թոքաբորբը։ Այդուհանդերձ միանշանակ պնդում անել դեռ վաղ է։ Ռեմդեսիվիր հակավիրուսային դեղամիջոցի զանգվածային կլինիկական փորձարկումները հաստատում են դրա միանշանակ արդյունավետությունը կորոնավիրուսի դեմ պայքարում։ Թեև հետազոտությունները շարունակվում են, սակայն արդեն նախնական արդյունքներն այնքան համոզիչ են, որ Միացյալ Նահանգների ալերգիայի եւ արագիչ հիվանդությունների ազգային ինստիտուտը հանդես է եկել հատուկ հայտարարությամբ, հաստատելով դեղամիջոցի արդյունավետությունը։ The data shows that remdesivir has a clear-cut, significant positive effect. Տվյալները վկայում են Ռեմդեսիվիրի միանշանակ դրական արդյունքը, հայտարարել է ինստիտուտի տնօրեն, կորոնավիրուսի դեմ պայքարի Սպիտակ տան հատուկ հանձնաժողովի անդամ Անթոնի Ֆաուչին, հավելելով, որ դեղամիջոցի փորձարկումը ընձեռել է բուժման շատ կարևոր ապացույց եւ վկայում է, որ դեղը կարող է զսպել կորոնավիրուսի ազդեցությունը։ Մոտ 2 ամիս առաջ մեկնարկած փորձարկումներին Միացյալ Նահանգներում, Ասիայում եւ Եվրոպայում մասնակցել է կորոնավիրուսով վարակված ավելի քան 1000 մարդ։ Արդյունքում պարզվել է, որ կորոնավիրուսով վարակվածներն այդ դեղամիջոցի օգնությամբ ապաքինվել են միջինը 1.5 անգամ ավելի արագ, քան այն հիվանդները, որոնց տրվել է այլ դեղամիջոց 15 օրվա փոխարեն 11 օրում։ Չինաստանում մինչդեռ դեղամիջոցի փորձարկումը դրական արդյունք չի ապահովել։ Ըստ Միացյալ Նահանգների գլխավոր համաճարակաբանի, Չինաստանում այդ հարցով համարժեք ուսումնասիրություն չեն կատարել։
This is really quite important for a number of reasons, and I'll give you. Fauci համոզմամբ ռեմդեսիվիրի արդյունավետության հաստատումը կարելի է համեմատել 1986 թվականին միավը բուժող դեղը գտնելու հետ։ Մասնագետները նշում են, որ եթե հետազոտության վերջնական արդյունքները զգալիորեն չտարբերվեն ընթացիկ փաստերից, ապա ռեմդեսիվիրը կդառնա կորոնավիրուսի դեմ առաջին դեղամիջոցը։ Ավելի քան 200,000 մարդու կյանք խլած կորոնավիրուսի դեմ հատուկ թերապիա առայժմ գոյություն չունի։ Աշխարհով մեկ ավելի քան 3 միլիոն հիվանդներին հիմնականում ցուցաբերում են սիմպտոմատիկ բուժօգնություն, այսինքն պայքար է ընթանում ոչ թե բուն վարակի, այլ դրա դրսևորումների դեմ։ Ռեմդեսիվիրը պատկանում է հակավիրուսային դեղամիջոցների շարքին, այսինքն այն գործում է հենց վարակի դեմ, այլ ոչ թե կորոնավիրուսի հետևանքով քայքայված իմունային համակարգի վերականգնման ուղղությամբ։ Դեղամիջոցը ստեղծվել է 2015 թվականին էբոլա հիվանդության դեմ, սակայն ռեմդեսիվիրի գաղափարը ծագել է դեռևս մերձավոր արևելյան MERS վարակից մահացությունն ուսումնասիրելիս։ Դեղամիջոցը, ինչպես մասնագետներն են փորձում պարզ նկարագրել, կարողանում է խաբել վիրուսին եւ ոչնչացնել այն կամ գոնե նվազագույնի հասցնել դրա հետևանքները, կանխելով հնարավոր տարածումը։ Առողջապահության ոլորտի մասնագետները տարբեր երկրներում աննախադեպ մեծ հետաքրքրություն են դրսևորում էբոլայի բուժման համար նախատեսված այդ դեղամիջոցի նկատմամբ։ Այն թերևս այս պահին առկա միակ դեղն է, որն ունակ է արագ ու արդյունավետ բուժել թոքերը, շատ դեպքերում նաև այլ օրգաններ վտանգող կորոնավիրուսը։ Անցած ամիս ռեմդեսիվիրի արտադրությունն իրականացնող Gilead ընկերությունը հայտարարել է, որ պատրաստ է ամերիկյան հիվանդանոցներին տրամադրել 1.5 միլիոն չափաբաժին, որը բավարար է ավելի քան 140,000 հիվանդների համար, կախված նրանց բուժման տևողությունից։ Դեղամիջոցն ամերիկյան կառավարության կողմից արդեն պաշտոնապես հաստատվելուց հետո հնարավոր կլինի կոմերցիոն վաճառքը։ Ռեմդեսիվիրը կորոնավիրուսի համաճարակի դեմ այս պահին աշխարհում փորձարկումների փուլում գտնվող ավելի քան 150 դեղամիջոցներից մեկն է։ Գիտնականները փորձում են պարզել, թե արդյոք գոյություն ունեցող դեղերից որն է առավել արդյունավետ ազդում վիրուսի վրա։ Խոսքը հիմնականում 3 տեսակի դեղերի մասին է՝ հակավիրուսային, որն ի վիճակի լինի չեզոքացնել արդեն օրգանիզմում առկա վարակը, իմունային համակարգը կայունացնող եւ հակամարմիններ պարունակող դեղեր, որոնք կարող են պայքարել վարակի դեմ։ Այսքանը կհանդիպենք լրատվական կենտրոնի հիմնական թողարկմանը ժամը 20-ին։